Vivaro-ի հաջողակում այս անգամ 450 միլիոնից շատ շահումներ են պտտվում։ Հաջողակիր ամեն օր անվճար ուշահիր Vivaro։ Մեդիա կենտրոնի առցանց եթերում պետական կառույցների ներկայացուցիչներն ու մասնագետները կքննարկեն Երևանում եւ հանրապետության մյուս քաղաքներում քաղաքացիական բնակչության պաշտպանության, մասնավորապես թաքստոցներին եւ ապաստարաններին վերաբերող առկա հիմնախնդիրները եւ դրանց լուծման ճանապարհները։ Մասնագետների կարծիքով խնդիրը կարգավորելու համար նաեւ օրենսդրական փոփոխությունների անհրաժեշտություն կա, քաղաքացիական պաշտպանության մասին օրենքում այդ մասին նրանք խոսեն, ներկայացնեմ մեր բանախոսներին Ռոզաննա Ադամյան, քաղաքաշինության կոմիտեի շինարարության եւ գիտատեխնիկական նորմավորման վարչության պետ, Սոս Մարգարյան, ԱԻՆ սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության ՊՈԱԿ-ի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, Ռազմիկ Մկրտչյան, Շենգավեթ վարչական շրջանի ղեկավար, Նիկոլայ Գրիգորյան, արտակարգ իրավիճակների գեներալ-մայոր, Տավուշի մարզպետի խորհրդական, Ստեփան Եղիազարյան, ճարտարապետ, Վիգեն Շիրվանյան, Պահապան հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամ, Ինգա Մանուկյան, Պահապան հիմնադրամի գործադիր տնօրեն, Ալեքսանդր Դանելյան, ճարտարապետ, Արմենե Պետրոսյան, Հայ Ձմեռապա բարեգործական հիմնադրամ, Մարիա Հովումյան, Դիմակայուն համայնքների քաղաքացիական նախաձեռնություն, Աննա Խաչատրյան, ճարտարապետ, Անահիտ Մինասյան, ճարտարապետ, Արամ Գաբրելյան, ֆիզմատ գիտությունների տեխնացու, Աննա Բալյան Խարույկ, հասարակական կազմակերպության, Բարձուն գիտակրթական ռազմավարական ՀԿ-ի անդամ, Էրնեստ Ավանեսով, Բժշկովի պետական համալսարանի ֆիզիկական կուլտուրայի եւ քաղաքացիական պաշտպանության ամբիոնի վարիչ, Երևանի ավականու անդամ, Պավել Սարգսյան, Երևանի ավականու անդամ, շնորհակալություն հարգելի մասնակիցներ, որպեսզի ժամանակը արդյունավետ օգտագործենք, նախ լսենք մասնագետների դիտարկումներն ու առաջարկությունները, ապա նաեւ պետական ծառայողներին պիտի խնդրեմ բանախոսներին ասելիքը ամփոփել առավելագույնը 2 րոպեի ընթացքում, որպեսզի բոլորի տեսակետները լսելու հնարավորություն ունենանք։ Պարոն Շիրվանյան, ձեզնից սկսենք, Վիգեն Շիրվանյան, Պահապան հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամ։ Խնդրեմ ներկայացրեք ձեր մտահոգությունները, ձեր ասելիքը եւ արդեն կլսենք մյուս մասնակիցներին, համեցեք։ Լավ, շնորհակալություն։ Ընդհանրապես չէի պատկերացնում, որ այսպես առաջին եք խոսում, որովհետև ուզում էի, որ քննարկում լիներ, հետո ասելիքը ավելի հստակեցվեր, բայց խնդիր չի։ Ուրեմն դե Պահապան հիմնադրամով մենք որոշակի ճանապարհ անցել ենք 2016 թվականից սկսած եւ հատկապես Տավուշի մարզի սահմանային գյուղերում պաշտպանական կառույցների հետ կապված թաքստոցներ, ապաստարաններ ունենք բավականին փորձ։ Ես կուզեի, որ այսօրվա քննարկումը կառաջարկեի երկու ուղղությամբ ծավալվեր, մեկը առկա խնդիրների լուծման տարբերակները, այսինքն այն իրավիճակը, որ մենք այսօր ունենք, հատկապես Երևանում խիտ բնակեցված եւ տարբեր խնդիրներ հարուցող շինարարական նորմերի եւ այդ քաղաքաշինական իրավիճակում, ինչպես նաև սահմանային գյուղերում էլ գաղտնիք չէ, եւ երկրորդը կանխարգելիչ ինչ քայլեր կարող ենք ձեռնարկել, որ ապագայում գոնե այս տեսակ խնդիրների մեջ չհայտնվենք։ Առաջին մասի վերաբերյալ իհարկե թաքստոցների կամ ապաստարանների չգոյության կամ ոչ բարվոք գոյության խնդիրն է եւ նաեւ իրազեկվածության բացը շատ առումներով եւ նաեւ օրենսդրական խնդիրները։ Ես վերջերս տեսա ավականու նիստի այն քննարկումը, որտեղ Էրնեստ Ավանեսովը, այսօրվա բանախոսներից մեկը, ավականու անդամ, քաղաքապետի եւ քաղաքապետարանի աշխատակիցների հետ այդ խոսակցություններ ունենում եւ ինձ համար խիստ զարմանալի է, որ Երևանի քաղաքապաշտպանության պետ քաղաքապետը ինքը նորից այս խնդիրները թողնում է բնակիչների վրա, այսինքն թիմ կառույց լինի կամ պետական կառույց, իրենց պոզիտիվ պարտավորությունը, դրական պարտավորությունը կարծես չեն գիտակցում եւ չեն ուզում կիրառեն, իրենք պետք է դա կիրառեն, որովհետեւ դա մարդկանց կյանքի եւ անվտանգության հետ է կապված եւ երկրորդը կանխարգելիչի մասով ես կառաջարկեի, որ ներկայությամբ տարվող շինարարական աշխատանքները եւ ապագայում կառուցվելիք հասարակական եւ նաեւ բազմաբնակարային նշանակության շենքերը պարտադիր կերպով ունենան
այդ ապաստարանների ապաստարանները եւ դրանք ուղղակի այդպես նշված չլինեն, որ ապաստարաններ եւ նկողներ, այլ նաեւ իրենց բնութագրիչ բոլոր այդ մասերով օրինակելի ապաստարաններ լինեն եւ ամբողջ բնակչության քանակի իմաստով եւ այլն։ Ես այսպես շատ կարճ սակ ասեմ եւ ավելի նեղ մասնագետները կարող են այս մասով ավելին ասել կամ սրանից դուրս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հերթով ձայն տանք մյուս մասնակիցներին Ինգա Մանուկյան, Պահապան հիմնադրամի գործադիր տնօրեն, խնդրեմ Տիկին Մանուկյան։ Բարի օր, ողջունում եմ բոլորին եւ շնորհակալություն ես հնարավորության համար։ Ես Վիգենի ասածը երևի թե ամփոփեց մեր մտահոգությունները, ես կուզեի նաեւ այս քաղաքապաշտպանության հետ կապված մարդկանց տեղեկացվածության եւ Երևան քաղաքում այդ բնակչության աշխատանքի հետ կապված ծրագրերի հասկանանք ինչ է արվում այդ ոլորտում, արդյոք կա պատասխանատու մարդ, բացի կառույցներից նաեւ մարդկանց հետ աշխատող որ կառույցներն են, որ մենք կարող ենք ընդգրկել եւ ում հետ պետք է համագործակցենք, որպեսզի Երևանում ոչ միայն շինությունները պատրաստ լինեն մարդկանց ընդունելու, այլ մարդիկ իրենք պատրաստ լինեն արտակարգ իրավիճակներում ճիշտ վարք դրսևորելու։ Այսինքն այդ կրթական եւ ինֆորմացիոն տեղեկատվական մասը նույնպես քննարկենք, որ բովանդակություն ստանա եւ դառնա պետական ծրագիր։ Այսքան է իմ կողմից, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լսենք Ալեքսանդր Դանելյանին, ճարտարապետ։ Համեցեք, պարոն Դանելյան։ Բարև ձեզ։ Ես ուղղակի ուզում եմ ասեմ, որ մինչև մեզ գործը հասնելը, մեզ ճարտարապետների, սահագին մեծ ճանապարհ կա անցնելու պետական մակարդակի վրա, այստեղ խոսքը ոչ միայն Երևանի մասին է, ոչ միայն մեծ քաղաքների մասին, այլ ամբողջ պետության մասին։ Ես մի քանի հոգուց տեղից արդեն մի քանի հոգու հետ խոսել եմ եւ օրինակ բերել եմ Շվեյցարիայի ուրեմն քաղաքապաշտպանության օրենսդրությունը եւ այլն, երևի շատերը գիտեք, որ Շվեյցարիան շատ ֆեդերատիվ պետություն է եւ ամեն իր մարզը իր համար ահագին օրենքներ է որոշում, բայց կոնկրետ այդ ոլորտը ամբողջ ֆեդերատիվ մակարդակով է կառավարվում եւ առաջի հենց նախադասությունը, ես հիմա խոսում եմ կոնկրետ պաշտպանական կառույցների վերաբերյալ, առաջի հենց նախադասությունը ասում է, որ Շվեյցարիայի ցանկացած բնակիչ իրավունք ունի եւ պարտադիր պետք է ապահովի պաշտպանված տեղով, այսինքն ապաստարանով մոտակա հասանելիության ուրեմն տարածության վրա։ Ու դրանից հետո արդեն բխում է մնացած ամեն ինչ։ Ու պետությունը պետք է պատասխանատու այդպես մի հատ կոմպակտ նախադասությունով այդ նպատակը ընդունի եւ երաշխավորի այդ նպատակի իրագործումը։ Ոչ միայն իսկ արդեն հետո մտնում են քաղաքային, տեղական կառույցներ եւ այլն, որոնք օգնում են այդ հարցում։ Բայց այնտեղ ոչ միայն այդ ապահովումը դա բազմաշերտ բան է եւ այլն, այսինքն պետքա սպասարկել, տեսնել, ասենք, պետքա հատուկ ծառայություն լինի, որը ասենք շրջում է այդ բոլոր ապաստարաններով, թաքստոցներով եւ այլն, ստուգում է դրանց, ասենք, չգիտեմ, հատուկ դռների լավ աշխատելը, լավ բացվել, փակվելը, ստուգում է դրանց սանտեխնիկայի վիճակը, ջրահեռացման, էլեկտրաֆիկացման եւ այլն, այսինքն պարբերաբար, ասենք անցնում է 30-40 տարի փոխում է կամ պահանջում է փոխել սարքավորումներ եւ այլն։ Որպեսզի շատ չերկարացնեմ, այդքանը ուզում եմ ասել, կարճ ասած, դա պետք է սկսվի պետական կարճ որոշումից, որ բոլորս, ամեն մեկը բոլորիցս Հայաստանի բնակիչներից պետք է ունենա այդ պատասպարվելու տեղը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արմինե Պետրոսյան, Հայձմերպապ բարեգործական հիմնադրամ, Տիկին Պետրոսյան, համեցեք։ Լսվում է։ Այո։ Առաջինը շատ շնորհակալ եմ այսպես իրար գլուխ հավաքելու համար, այսքան շահագրգիռ մարդկանց եւ կարծեմ լուրջ աշխատանք ու կենսագրություն ունեցող մարդկանց։
Խնդրի վերաբերյալ իմ ասելիքը կսահմանափակվի այն գործերով, որ մենք արդեն արել ենք։ 2016-ից որպես քաղաքացի եւ որպես լրագրողական բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչ մենք փորձել ենք արձագանքել այս լուրջ խնդիրներին եւ քանի որ մեծ ռեսուրսներ չունենք, մեր անելիքը տեսել ենք իրազեկման մեջ։ Մասնավորապես հոլովակ ենք պատրաստել սոցիալական, ես հիմա լինքը կդնեմ, որը ցուցադրվել է հանրայինով եւ ազատությունով եւ առհասարակ տարածվել է, կոչվում է ապաստանում, պատսպարում, ներողություն։ Սկզբում անունադրել էինք ապաստարաններ, հետո պատսպարում։ Մենք համագործակցել ենք ԱԻՆ-ի հետ, բախտ ունեցա այդ մեր փնտրտուքների ճանապարհին հանդիպելու Մարիային, միասին սկսեցինք աշխատել ու կարծես օղակ հավաքվեց ու հիմա սա բերեց, գեներացվեց, հասավ այս պահին։ Ես կարծում եմ, որ ստեղ այնպիսի գիգանտ անստացած արտակարգ իրավիճակների իմացության Նիկոլայ Գրիգորյանը, որը նաև պատիվարել մեր այս բանի անիմացիայի խորհրդատուն լինելու, որ կոնկրետ մասնագիտական հարցերից ես չեմ խոսի։ Միայն կարող եմ որպես կողքից մարդ, որ առանձնապես լուրջ գիտելիքներ չունի, մտահոգությունս հայտնել օրենքների խրթնության հետ կապված։ Անտանելի մի բան է, որ կարդում եք, ոչինչ չեք հասկանում։ Ես նույնիսկ հատուկ պարբերություն եմ ընտրել, որ հիմա կդնեմ, որ տեսնեք, որ այնպիսի տպավորություն է, որ դրանք արված են, որ ուղղակի կարդացողը չհասկանա։ Եթե կան իրավասուններ, թող սա նկատի ունենան։ Եվ մյուս հարցը նորից որպես մարդ, որը ապրում է կենտրոնում, եւ սկզբունքորեն պիտի իմանա, թե ինչ պիտի անի արտակարգ իրավիճակի դեպքում, արդեն 5 տարի է մենք տարփողում, բարձրաձայնում ենք, խոսում ենք, ապրում ենք, եւ ոչ պլան կա, ոչ ուղղություն կա, ոչ գիտենք ապաստարան, ոչ պատսպարան։ Այս հարցերի շուրջ կուզենայի, որ քննարկում լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, լսենք ճարտարապետ Ստեփան Եղիազարյանին, պարոն Եղիազարյան, համեցեք։ Ձեր միկրոֆոնը անջատած։ Տոպաջան, միկրոֆոնը։ Համեցեք, լսվում է, այո։ Ինչ ես կուզենայի նշել, ուրեմն առաջինը ես ինքս փորձ ունեցել եմ նախագծելու, ապաստարան ու ինչ խնդիրների առաջ եմ ես կանգնել այդ ապաստարանը նախագծելուց, ես կուզենայի, որ այդ հարցը մի հատ լուծվեր, որովհետև առաջին ամենամեծ խնդիրը այդ պահին, երբ որ մենք դա նախագծում էինք, Հայաստանը չուներ ոչ մի նորմատիվ փաստաթուղթ ապաստարանների հետ կապված։ Այսինքն մենք օգտագործել ենք այն ժամանակ ծիծաղալի է, բայց 77 թվականի սովետական ՍՆԻՊ-ը, строительные нормы и правила, защитные сооружения гражданской обороны։ Իսկ Հայաստանը այդ պահին չուներ, հիմա չգիտեմ այս պահին ինչ-որ մի բան կա, թե չկա, դրա հետ կապված։ Երկրորդ բանի մասին, որ ես կուզենայի նշել, ես լիովին համաձայն եմ Ալեքսանդրի ասածի հետ, այսինքն պետք է օրենսդրորեն ընդունվի այն փաստը, որ Հայաստանի ամեն քաղաքացի պետք է ապահովված լինի ապաստարանով, հաշվի առնելով Հայաստանի դիրքը, ու մի բան, որ ես նաև կուզենայի նշել, ես հասկանում եմ, որ մենք ինչ-որ չափի քանակի ապաստարաններ ժառանգել էինք սովետական միությունից, որոնց երևի մեծ մասը այլևս գոյություն չունի, որովհետև գտնվում էր կոնկրետ Երևանի մասով ասեմ, գտնվում էր քաղաքի կենտրոնում բակերի մեջ, այդ բակերի հիմա ամբողջովին կառուցապատվել են այդ ապաստարանները չկան, կամ էլ գտնվում էին ինչ-որ գործարաններում, հիմնարկներում, որոնք որ այլևս այդ գոյություն չունեն,
Իմ ասած այնա, որ պետք է մշակել ստույգ ուղեցույցներ նոր ապաստարաններ կառուցելու հետ կապված ու ինչպես նաև համ մեծ քաղաքներում, համ գյուղերում, էլի օրինակ հիմա այն ձեռի տակ այսպես մի հատ գիրք կա, հա, որը որ ուղղակի ուղեցույց է, ոնց են կառուցում գյուղական բնակավայրերում ապաստարաններ, из подручных средств, այսպես ասած, էլի։ Սա ինձ թվում է, այս կարգի բան պետությունը պետք է անի հայերեն թարգմանի ու գյուղերում պետք է ունենան էլի sense բաներ։ Նամանավանդ սահմանային էլի։ Այստեղ Շնորհակալություն, չափազանց կարևոր խնդիրների անդրադարձակ, լսենք դիմակայուն համայնքների քաղաքացիական նախաձեռնության ներկայացուցիչ Մարիա Հովումյանին, Տիկին Հովումյան, համեցեք։ Այո, շատ շնորհակալ եմ Միանա Մարմինեին, շնորհակալություն հայտնեմ այս հնարավորության համար եւ միանգամից երևի բոլորը արդեն պատկերացնում են, որ սա շատ լայն խոսակցության առարկա է եւ մենք Լիլի ջան ձեզ հետ քննարկեցինք, որ կունենանք նաեւ հաջորդ հանդիպումները եւ սա մեր առաջին եւ ոչ վերջին հնարավորությունն է։ Եվ այս տեսակետից այս առումով ուզում եմ ասել, որ քանի որ շատ են հարցերը կապված բնակչության պաշտպանության հետ, առաջարկում եմ այսօր կենտրոնանալ զուտ ապաստարանների խնդրի վրա, բայց դրա հետ մեկտեղ ի նկատի ունենալ, որ ինչպես Ինգան նշեց, իրազեկման խնդիրը շատ լուրջ է եւ նաեւ Վիգենը շոշափեց այդ դերերի բաշխումը, հա, թե պետությունը իր վրա ինչ պոզիտիվ պարտականություն պետք է վերցնի, մյուս կողմից էլ ես կուզենայի շեշտել նաեւ համայնքների ներգրավման եւ համայնքների դերակատարման կարևորությունը այս հարցերում, թեև պետությունը ունի պոզիտիվ պարտականություն, միաժամանակ հասկանալի է, որ համայնքը նույնպես որոշակի դեր ունի իր իսկ պաշտպանության հարցերում, սրա հետ կապված էլ կարծում եմ հաջորդ հանդիպումներին կարող ենք խոսել։ Ես կուզեի շեշտը դնել առաջին հերթին չլինելով մասնագետ բոլորովին, պարզապես 16 թվից սկսած ուսումնասիրում եմ այս ոլորտը եւ ակամա որոշ գործոնների վրա արդեն ուշադրություն եմ դարձնում, որոնք ոչ սովորական քաղաքացի միգուցե չպիտի մտածեր այդ ուղղությամբ, բայց արդյոք ապաստարանների այդ բնութագրերը, որոնց մասին Ստեփանը խոսեց, հա, պահանջները չպիտի բխեն ժամանակակից վտանգներից եւ արդյոք սա ուղղակի կարծես երևի հարց է պատկան մարմիններին ուղված մասնագետներին, որոնք որ հետագա հնարավորություն կունենան խոսել եւ պատասխանել սրան, արդյոք մենք գիտենք, թե քաղաքային միջավայրում ինչ տիպի վտանգներ են մեզ սպասվում, օրինակ մոտ 5-10 տարիների ընթացքում եւ արդյոք այն չափանիշները, որոնք որ իրականում ես այդպես ասա, միգուցե դեռ մշակված չեն, հնարավորություն կա համապատասխանեցնել ժամանակակից վտանգներին, որովհետև իմ շփումներում տարբեր մասնագետների հետ, ոլորտից հասկացող մարդկանց հետ, ես շատ հակասական կարծիքներ եմ լսել, թե արդյոք ընդհանրապես պետք է կենտրոնանալ ապաստարանների վրա, թե ոչ, ժամանակակից վտանգներից ելնելով, եթե այո, ապա ինչպիսին պիտի լինեն այդ ապաստարանները, արդյոք դա տեխնիկապես հնարավոր է իրագործել Երևանի առկա պայմաններում, որոնք որ նկարագրվեցին, հա, որ արդեն վաղուց այն նկուղային տարածքները եւ բուն ապաստարանները, որոնք որ նախատեսված էին խորհրդային ժամանակում, դրանք այլևս ակտուալ չեն եւ այլն, հա, ինձ մտահոգում է ավելի շատ այս հարցը, ես կուզեի միգուցե դրա մասին էլ մենք անդրադառնայինք, արդյոք վտանգները ժամանակակից եւ ապաստարանների բնութագրերը մենք պատկերացնում ենք, թե ինչպես պետք է փոխկապակցվեն եւ շատ կուզեի նաեւ շեշտադրել վերադառնալով համատիրությունների հարցին, կներեք, համայնքների հարցին, շեշտադրել համատիրությունների դերը, որովհետև մենք պատերազմի ընթացքում մեր համայնքը, մեր շենքը 12 հարկանի շենք է, իդեպ Ստեփանի հետ նույն շենքում ենք բնակվում, եւ այդ շենքը ըստ էության մի ահռելի համայնք է, որովհետև մոտավորապես իմ հաշվարկներով մի 400 հոգի, որ պետք է որ այդտեղ բնակվի, հա, շատ կոպիտ հաշվարկով, դա մի ամբողջ գյուղ է եւ պատերազմի ընթացքում մենք ինքնակազմակերպվեցինք
եւ հայտնաբերեցինք ապաստարան մեր շենքի թաքստոց, մեր շենքի համար, շենքի բնակիչների համար, որը որ ըստ էության պաշտոնական այդ այնի կողմից կատարված գույքագրման արդյունքում բացակայում էր, այսինքն մեր շենքը ըստ էության չուներ այդ հնարավորությունը նկուղային հարկ չունենալու պատճառով։ Եվ մեր համայնքը ինքնակազմակերպվեց եւ հասավ նրան, որպեսզի այդ թաքստոցի տարածքը հնարավոր լինի օգտագործել գոնե մինիմալ ինչ-որ հնարավորություն ստեղծել մտնելու այդ տարածք եւ այլն։ Հիմա ձեր ուշադրությունը չգրավեմ մանրամասների մասին, դա առանձին պատմություն է, հետո առանձին կպատմեմ, շատ հետաքրքիր է, բայց ես կուզեի, որպեսզի սա հաջորդ կարծես թե ես որպես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ հաջորդ խնդիրն եմ դնում պետության արչեւ պատկանների արչեւ, որպեսզի ապես կազմակերպվի պետության կողմից համայնքը կազմակերպվի եւ այո ինքն իր ներդրումը ունենա։ Ես ինքս շատ կողմ եմ դրան, որ քաղաքացիները մասնակցեն, բայց պետք է հստակ տարանջատում լինի, ով ինչի համար է պատասխանատու եւ ով ինչ պարտավորություն է վերցնում։ Եվ այստեղ եւ համատեղությունների դերը կարծում եմ առաջին պլան է մղվում եւ դա հաջորդ խնդիրն է, քանի որ համատեղությունները ես դեռ չեմ լսել շատ տենց հաջողության պատմություններ համատեղությունների հետ կապված, ավելի շատ մենք ունենք մտահոգություններ, քան հաջողության պատմություններ։ Եվ այսքանը եւ հույս ունեմ, որ հաջորդ մեր քննարկումների ընթացքում մենք կկարողանանք Դեկին Հովոյան հենց դեր օրինակը հաջողության պատմությունը եւ քննարկել ավելի մանրամասն թաքստոցը Լսենք Աննա Խաչատրյանին ճարտարապետ, համեցեք Տիկին Խաչատրյան։ Տիկին Խաչատրյան, լսում եք։ Ներողություն եմ խնդրում Աննա Խաչատրյանի մոտ տեխնիկական խնդիր է, ինքը հիմա չի կարող միանալ, երևի թե ես իրեն փոխարեն դիտակ խոսեմ։ Ես ուրբանիստան ներկայացնում եւ մասնագետ չեմ գրել բնավ ոչ քաղաքապաշտպանության, ոչ ճարտարապետ եմ, սակայն որպես նյութի հեղինակներից հեղինակ, ապաստարաններ եւ թաքստոցների վերաբերյալ ուզում եմ բարձրաձայնել այն խնդիրը, որ այդպես էլ մեզ չստացվեց ստանալ պատասխան, թե ինչ չափորոշիչներով էին պատերազմի ժամանակ նույն Երևանի քաղաքապետարանում եւ թաղապետարանում որոշում, թե որ բնակիչը, որ մուտքը կամ որ շենքը որտեղ պետք է ապաստանի, վառ օրինակ Մաշտոցի 2 շենքը, որտեղ ես եմ բնակվում, Բաքում կա մանկապարտեզ, որ ունի նկուղ եւ բայց մեզ որպես ապաստան հատկացրել էին Մաշտոցի գետնանցումը նախկին Չինարի հանրախանութի, որտեղ ոչ մի պատնեշ չկա, այսինքն ռմբակոծության դեպքում այնտեղ հավաքված շենքի բնակիչները ուղղակի բաց էին բեկորային վնասված ստանալու համար։ Կամ նույն պատկերը կարող են օրինակ բերել Ալբաջան 50 շենքի դեպքում, եւ Բաքում կա մանկապարտեզ, որը 80-ականների վերջին հայտնի է որպես այնտեղ պահում էին քաղաքապաշտպանության տարբեր իրեր էին պահում եւ երեխաները կարողանում էին մտնել այնտեղ խանել, այսինքն տարածքը կա հսկայական մանկապարտեզի որպես ապաստարան օգտագործելու, սակայն բնակիչները երբեմն չէին հասկանում որտեղ է իրենց ապաստարանը եւ նույնպես ինչպես Մարիան նշեց, իրենք էին փորձում լուծել շենքի նկուղներում տարբեր ձեռնարկությունների կամ օֆիսների տերերի հետ, որ կարող են ձեր մոտ գալ, եթե ինչ-որ բան պատահի, եթե լավն է լինում, ասում էր այո, եթե չէ, ասում էր կներեք, տեղ չունեմ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հնարավորության համար մասնակցության, ասեմ, որ ոլորտի հետ մասնագիտական կապ չունեմ, մեր հասարակական կազմակերպությամբ պատերազմից հետո որոշել ենք խնդիրը մեր համար եւս խնդիր դնել մեր առաջ ու այս պահին զբաղված ենք դեռ հետազոտումներով դրսի փորձը ապաստարանների ու տեղում տիրող իրավիճակը համեմատելով, հասկանալով ինչի կարիք կա, եթե կան աշխատանքներ միանալ իրենց մեր հասարակական կազմակերպությամբ, եթե ոչ ինքներս նախաձեռնել։ Այսքանը, ավելի բան չունեմ ասելու։
Շնորհակալություն Բրյուսելի համալսարանի ֆիզիկական, կուլտուրա եւ քաղաքացիական պաշտպանության ամբիոնի վարիչ Երևանի ավականու անդամ Էրնեստ Ավանեսովին լսենք, պարոն Ավանեսով, համեցեք։ Ողջույն բոլորին, Ժողովուրդ ջան, շատ հարյա ինձ նույնպես ներկա գտնվել ես քննարկմանը, հատկապես նման բանախոսների հետ զուգահեռ, ինչպես առաջի բանախոսը ասեց, իսկապես ես բազմիցս այդ մեկը չէր եւ գրավոր եւ բանավոր տեքստոսների, ապաստարանների հարցերի կարգավորման հետ կապված դիմել եմ անգամ բյուջեի քննարկման ժամանակ նախապես նաև ուրեմն ներկայացրել եմ այդ խնդրի վերաբերյալ, որպեսզի նույնպես հատկացումներ արվեն, սակայն հասկանալի պատճառներով կամ ոչ դեպքերում անհասկանալի պատճառներով այդ առաջարկները, այսպես ասած, մնացել են հիմնականում թղթի վրա եւ հիմնական պատճառաբանությունը իսկապես օրենսդրական բացերն են կամ այն, որ համայնքը այդքան բյուջե չունի, որպեսզի բոլոր շենքերի նկուղները վերանորոգի եւ այլն եւ այլն։ Այստեղ կարծում եմ խնդիրը ավելի գլոբալ է եւ օրինակ մենք ընդհանուր առմամբ ունենք հանրային տարածքներ, մասնավորապես դպրոցներ, համալսարաններ, որտեղ շատ խնդիրներ կան, որոնք այդքան մեծ գումարների հետ իսկապես կապ չունեն, դրանց լուծումները ամենայն դեպս։ Ես ինքս համալսարանում դասավանդելով քաղաքացիական պաշտպանության արտակարգ իրավիճակների հիմնարարցրի դասընթացը, մենք բոլոր ասպեկտներին անդրադառնում ենք տեսական եւ նաեւ ոչ ֆորմալ ձևով հիմնականում գործնական փորձարկումներ ենք անում, մասնավորապես տարհանման եւ տարբեր ուսումնական տագնապների ձևով, բայց տարական խնդիրներ կան, որոնք սակայն շատ հաստատություններ չեն կարողանում լուծել, որոնք լավ կլինի իսկապես վերահսկողության ու պատասխանատվության արդյունքում լուծվեն։ Օրինակ դռների դուրս բացվելը դեպի այդքան էլ մեծ խնդիր չի կարծում եմ, որը որևէ օրենսդրական այսպես փոփոխություն պետք չի, պարզապես պատասխանատվություն է այդտեղ անհրաժեշտ, որպեսզի այս կամ այն հաստատությունը ըստ պատշաճի կազմակերպի այդ ամեն ինչը, կամ մենք ունենք դպրոցներ, որոնք ունեն դասարաններ, որտեղ պատուհանները բացարձակ չեն բացում, ճաղամանդակներով պատուհաններ, որտեղ այդքան տենց մեծ գումարներ դժվար լինեն, բայց այնուամենայնիվ, որոնք իսկապես խնդիր են եւ արտակարգ այս կամ այն իրավիճակի դեպքում էլ հատկապես խոճապահար իրավիճակում բավականին խնդրահարույց կարող են լինել եւ շատ զոհեր ու դժվարներ հենց այդ չնչին կարծես թե պատճառներով կարող են լինել, բայց չնչին պատճառ արտակարգ իրավիճակի ժամանակ գուցե եւ չի լինում, առհասարակ պատճառները բոլորը պետք է լուծվեն ընդհանուր առմամբ։ Այստեղ կարծում եմ խնդիրը ոչ այնքան օրենսդրական է, իհարկե միշտ կարող է կարելի ցանկացած օրենք փոփոխել եւ այլ ավելի լավացնել, նույնը քաղաքացիական պաշտպանության մասին օրենքը եւ այլ նման հարակից օրենքներ, բայց ինձ համար անկեղծ ասած անհասկանալի է այդ վերահսկողության շատ թույլ լինելը։ Երբ որ վերահսկողությունը լինի եւ մեկ անգամ մուտք գործելով այս կամ այն հաստատություն, հատկապես ուսումնական հանրային նման տարածքներ, պարզապես ֆիքսելով խնդիրը հետամուտ լինել, որպեսզի հաջորդիվ անմիջապես լուծվի։ Չլուծվելու դեպքում կան գործիքներ ի վերջո, սկսած ֆինանսականից վերջացրած փակելով անգամ, չեմ կարծում այնպիսի հաստատություն լինի, որը գնա փակվելու, քան ենթադրենք իր դռները սարքի դեպի դուրս։ Տեքստոսների հետ կապված վերջերս մեր համալսարանն էլ էր գրություն եկել, բայց գիտեք գրությունները շատ հաճախ գալիս են նախարարություններից, պարզապես կարդում ես ու հասկանում ես զուտ գրություն է եկել ու ոչ մեխանիզմները կան, ոչ չափանիշները կան։ Գրություն օրինակ, որի հիման վրա այդ թվում նաև քիմիական զենքից պաշտպանվելու համար տեքստոսներ պետք է կառուցեք։ Լավ, հարց առաջանում, ո՞նց կառուցեն, որտեղից այդ գումարները նաև լինեն, ինչ չափանիշներով չեք օգնելու։ Պետբյուջեից կարծում եմ պետք է լինեն հատկացումներ այդ առումով եւ խնդիրը իսկապես հասկացող մարդիկ պետք է լինեն նաև նախարարության ղեկավարության մեջ։ Ինձ համար շատ վախենալու է, երբ որ արտակարգ իրավիճակների փոխնախարարն ասում է, որ մենք վերահսկում ենք։ Ինձ համար շատ վախենալու է որպես քաղաքացի, երբ որ արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչները, նաև գիտնականներ մի քանի շաբաթ առաջ երկրաշարժից բացառում են բնածին աղետի
արկայությունը եւ ուժգին երկրաշարժները առհասարակ Հայաստանում չեմ հասկանում ինչպես։ Իդեպ մինչ այսօր կարծես չեն ասել մեզ դեպի տուն գնանք։ Մեզ ասեցին տուն չգնանք, մինչև հիմա ոնց որ չեն ասել քաղաքի հետ գնալ։ Եթե նույնիսկ ասել են, գուցե շատ քիչ է եղել այդ տարածումը, այսինքն զանգվածային հաղորդակցական միջոցները նույնպես իրազեկվածության առումով, իրազեկման առումով բնակչության անելիք ունեն եւ երևի թե այս պահին այսքանը։ Թաքստոսների հետ կապված ու ապաստարանների հետ կապված միշտ գալիս ենք այդ ֆինանսական խնդիրների արկայությանը, բայց ելի եմ ասում, որ որևէ կարծում եմ այդտեղ մեծ օրենսդրական փոփոխություն չի հարկավոր, այո, համատիրությունները համայնքների մակարդակով պետք է աշխատեն մեր նկուղում այս պահին բարձրավոր լարեր են բացված եւ ջրի խողովակների, հոսացող ջրի խողովակների կողքով պարզապես բաց կաբելներ են։ Երբ որ մեկին ասես, մյուսի վրա է գցում եւ մինչ այս պահը դա բաց վիճակն է, այլ չասած որ չես կարող մտնել այդտեղ առհասարակ։ Խնդիրները շատ են, լուծումները կարծում եմ պետք է լինեն համալիր եւ դրա ղեկավարը պետք է լինի արտակարգ իրավիճակների նախարարությունը եւ հուշողը եւ որպես էքսպերտներ նաեւ ներկայանան այնի ներկայացուցիչները շնորհակալություն կներեք որ շատ։ Շնորհակալություն, լսենք նաեւ Երևանի ավականու անդամ Պավեր Սարգսյանին։ Պարոն Սարգսյան։ Բարև ձեզ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ուրեմն ընձեռված հնարավորության համար եւ ողջունել բոլոր մեր բանախոսներին, քանի որ բավականին շատ արդեն մեր բանախոսներ, ես ուղղակի կուզենամ 2-3 շեշտադրում ընդհանրապես անել այս կապակցությամբ։ Ես կուզենայի նախ մենք ֆիքսենք նույն ապաստարանների մասով հիմնականում դրանք բնականաբար շենքերի նկուղներն են եւ եկեք ընդհանուր մի պարզ իրողության մասին խոսենք, որ շենքը համընդհանուր սեփականությունը բնակիչների, այսինքն նույն նկուղը, նույն աստիճանավանդակները, վերելակը, տանիքը ամբողջությամբ համընդհանուր սեփականության իրավունքով պատկանում է բնակիչներին եւ քաղաքապետարանը կամ տեղական ինքնակառավարման մարմինը որևիցե գործառույթ այս առումով որպես սեփականության իրավունքի տիրապետող բնակիչների կողմից չի կարող իրականացնել, այսինքն մենք շատ դեպքերում բախվում ենք այն իրականության հետ, երբ որ բնակիչների կողմից ինչ-ինչ պատճառներով որոշ տարածքներ նույն նկուղներում ուրեմն տնօրինվում են, երբեմն դրանք զավթված են, անգամ բնակիչները բավականին վեճեր են միմյանց հետ ունենում եւ այս առումով ես շատ եմ կարևորում նաեւ համատիրությունների գործունեությունը, որը որ անկեղծ ասած այս տարիների ընթացքում շատ մեղմ, եթե ասեմ, գրեթե ոչինչ այս ուղղությամբ չի արել եւ սա կարծում եմ նաեւ բաստողում է մեր արտակարգ իրավիճակների նախարարության, քանի որ պետք է մենք ֆիքսենք նաև երկրորդ կարևոր դրվագը, որ ընդհանուր քաղաքականությունը մշակողը դա նախարարությունն է, իսկ տեղական ինքնակառավարման մարմինները իրանք ուղղակի այդ քաղաքականությունը իրականացնողներն են, մասամբ իրանց իրավասությունների շրջանակներում։ Ուղղակի կուզենամ տեղեկացնել, որ վերջի դեպքերով պայմանավորված նաև մեզ մոտ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմում արդեն նախաձեռնությունով ենք հանդես եկել եւ մեր զորահավաքային բաժինը ընդլայնելու ենք եւ քաղաքապաշտպանության նաև մասով էլ մեզ մոտ կլինի արդեն բաժին, նա կվերածվի վարչության կարծում եմ ճիշտ կլինի այս պահին, եթե դեմ չեմ մեր բանախոսները, պարոն Նիկոլայ Գրիգորյանին խոսքը տանք, եթե բաց եմ թող այս ընթացքում ու խոսենք ավելի շատ հենց քաղաքականությունը մշակող եւ իրականացնող կառույցի այնի գործառույթների մասին, որից հետո կարող ենք փորձել թիմերի մասով այդ ավելի պրոյեկտել եւ մեր գործընկերակազմը հասկանալ։ Նախապես շնորհակալություն։ Շնորհակալություն, իհարկե պարոն Գրիգորյանին հիմա ձայնը կտանք, ես ուզում եմ դիմել Տիկին Ադամյանին, պարոն Մարգարյանին, Ռազմիկ Մկրտչյանին եւ նաեւ պարոն Գրիգորյանին, փաստորեն մենք լսեցինք բանախոսներին եւ մի շարք խնդիրներ նրանք բացատրեցին, ես առանձնացնեմ դրանք եւ խնդրեմ, որ յուրաքանչյուրը նաեւ անդրադառնաք բոլոր խնդիրներին, փաստորեն չկա նորմատիվ փաստաթուղթ ապաստարանների թաքստոցների կառուցման համար,
օրենսդրորեն ընդում հաստատված է յուրաքանչյուր քաղաքացու ապաստարանով ապահովված լինելու հանգամանքը, կառուցապատվել է փոքր կենտրոնը եւ ապաստարանների համար նոր տարածքների նոր տարածքները ըստ էության չկան ստույգ ուղեցույցներ նոր ապաստարաններ կառուցելու համար, իրազեկման խնդիրն է բաց եւ քաղաքային միջավայրում արդյոք մոնիտորինգ արված է թե ինչ վտանգներ են սպառնում եւ ինչից պետք է պատասխանվեն քաղաքացիներն եւ համատիրությունների խնդիրը ըստ էության աշխատանքը պատշաճ չէ, պարոն Գրիգորյան, խնդրեմ ձեզնից սկսենք եւ նաեւ պետական գերատեսչության մյուս ներկայացուցիչներին լսենք, համեցեք։ Լավ կլներ, որ պետական գերատեսչություններից սկսեիք, որտեղ ես տեղ չեմ տեսնում մարդիկ, ովքեր կապ ունեն քաղաքականության հետ, մշակվող, մշակված, եւ նաեւ այսօրվա խնդիրների ինչա դրված չէ, որ օրենքը հիմա դրած է դրաֆտում, ես գործընկերներից լսում եմ եւ հասկանում եմ, որ չեն կարդացել այդ օրենքի նախագիծը։ Տեղյակ չեն ինչա կատարվում։ Եթե Մարիան իր շենքում չլներ մի գյուղում լներ, հիմա այդ գյուղում 6 հատ կառույց էին սարքել եւ այլն։ Այսինքն որևէ մեկի նախաձեռնողականությունը չի վկայում, որ այդտեղ կա քաղաքականություն եւ իրականացվում է գործընթաց։ Երբ որ մենք սովետի ժառանգեցինք քաղաքացիական պաշտպանության այդ ամբողջ համակարգը, որը հզոր համակարգ էր, որը ենթադրում էր, որ յուրաքանչյուր մենք խոսում ենք ապաստարանների մասին, բայց մի քիչ որ հեռանանք վերևից նայեք, քաղաքացիական պաշտպանություն դա նշանակում է տարհանում, որը մեր երկրում չի կարող լինել, որտեղ մենք չունենք տարհանման խորություն, երկրորդը դա պատասխանումն է եւ շատ կարեւոր խնդիր է կենսապահովումը, այսինքն երբ որ պատերազմի ժամանակ քաղաքացիական բնակչության պաշտպանությունը եւ նրա կենսապահովումը, այսինքն բոլոր են կենսական կարևորագույն օբյեկտ ասեմ, օբյեկտ ու կազմակերպություններ, որոնք պիտի ապահովեն այդ մարդու հացը, ջուրը, օդը, նրա ապրելու կենցաղային պայմանները, կառավարումը, երեխեքի դպրոց մանկապարտեզը եւ կրթության շարունակականությունը, որը ես բոլոր ժամանակներում կշեշտեմ, որ միակ երաշխիքն է մեր զարգացման, որը մենք էլի մոռացել ենք։ Եվ այսօր գալով այդ պատասխանման խնդիրներին, ասեմ, որ առաջին անգամ ես երբ որ մեջն էի աշխատում, պետական ապարատի հետ բախվեցի Հարավսլավիայի ռմբակոծությունից հետո։ Երբ որ ասի լավ, հիմա մեր մոտ ռմբակոծությունը, մենք որտեղ ենք թաքնվում, ինչ ենք անում։ Եվ իրավական նախաձեռնություն սկսեց, որը հասավ դատախազություն, որպեսզի մեր բարձրահարկ եւ 5 հարկանի եւ այլ շենքերի տակի այն նկուղները, որոնք դարձել են պահեսներ, բարեր, օբյեկտներ եւ այլն, պայմանագրեր կնքվեցին նրանց տերերի հետ, որպեսզի արտակարգ իրավիճակներում եւ ռմբակոծությունների եւ այլնի ժամանակ դա ծառայի որպես ապաստարան։ Հետո մոռացան այդ մասին եւ հիմա քաղաքապաշտպանական խնդիրը ամեն անգամ նորից, ամեն մի աղետից հետո մեկ էլ ասում, հələ եկեք մի հատ քննարկենք հիմա ինչ վիճակ է մեզ մոտ։ Քննարկեք, ոչ մի վիճակի չկա, որովհետեւ նոր բան Հիմա տեսեք, սեյսմիկ անվտանգություն, երբ որ մենք խոսում ենք, ուրա սոսը եկավ, թե չէ։ Երբ որ մենք խոսում ենք այն մասին, որ դպրոցներ պիտի կառուցվեն, ամրացվեն, որովհետև սեյսմիկ վտանգը պետք է սկսվի դպրոցներից, կառուցում են այդ դպրոցները առանց ապաստարանների։ Նկուղներ չեն սարքում այդ դպրոցների համար, ինչի, որևէ մեկը չի կարողանում պատասխանել։ Այսինքն մենք պիտի դնենք սենց խնդիր։ Կառուցվող բոլոր շենքերը մեր քաղաքաշինությունն է, օրենքի մեջ էլ դա պիտի ամրագրվի, կառուցվող բոլոր շենք, շինություններ եւ այլ, դրանք պիտի նախատեսեն ապաստարաններ։ Ապաստարանները պարտադիր չի, որ անունը գրվի ապաստարան, ոչ մեկ այնտեղ չմտնի։ Դա դպրոցում կարող է լինել ֆիզկուլտ զալ, դա որևէ տեղ կարող է լինել ավտոկանգառի տեղ եւ այլ, որը կարող է ապաստանի մարդկանց անհրաժեշտ պայմանները ստեղծելով։ Սա մեկ։ Եղած բոլոր ձևերի մեջով ըստ յուրաքանչյուր համայնքի, ըստ յուրաքանչյուր տեղանքի, ինչ նոր տեղեր է հնարավոր, որ կառուցվեն կամ թաքստոցներ, կամ ապաստարաններ։ Մենք այստեղ այդ բաներն չէ, քիմիականը դա բոլորովին ուրիշ կինո է, որը սովետի ժամանակ մեր բոլոր գործարանների, խոշոր հիմնարկների, կառավարման մարմինների տակ կային այդ թաքստոցները ապահովված բոլոր
այսպես ժամանակակից զինատեսակներից պաշտպանվելու համար մարդկանց թաքնվելու, նույնիսկ շարժման տեղ կար։ Երբ որ Շվեյցարիայի օրինակն է բերում, լացս գալիս է Ֆինլանդիայի եւ Իսրայելի օրինակները, երբ որ կպցնում ես կողքը, որ ամբողջը անցումներով մեր հին Հայաստանը գորիս գնացեք, մեր պաշտպանական բաներ, այն բնազդային բաները, որ մենք ունեցել ենք, պաշտպանական ջրի պաշարներ, հացի պաշարներ, ամիսներով մարդիկ կարողացել են տակով տեղափոխվել, քաղաքակիրթ ժամանակում մենք միշեն ենք, մենք մենակ թնդանոթի միս ենք, եւ այս ամբողջ քաղաքացիական բնակչության նկատմամբ նենց Բեզալաբերնի այն վերաբերմունքը, որ ոչ մի գնահատական չես կարողանում տալ, որտեղ իրանց երեխեք որևէ մեկը չի կարա ուրիշի վրա գցի, բոլորը մերն են։ Եվ այս ապաստարանների հետ կապված հիմա օրենքը դրած է ի դրաֆտում։ Խնդրում եմ դուք էլ նայեք։ Այնտեղ իրավասություններ է դրվում։ Համայնքը ինչ պիտի անի, մարզը ինչ պիտի անի, կազմակերպությունը ինչ պիտի անի, յուրաքանչյուր ընտանիքի ղեկավարը ուրեմն քաղաքապաշտպանության պետ է, կազմակերպության ղեկավարը քաղաքապաշտպանության պետ է, եւ նրանք ես ձեզ Տավուշի օրինակը բերեմ, հա, մեր պահապանները ինձ թույլ չեն տա, որ շատ ընդարձակվեն, ուրեմն այնտեղ տեղադրված, տեսեք, մարզպետը քաղաքապաշտպանության պետն է, պահապանը ունի լավ ավանդույթներ, այնտեղ սարքելու տարբեր բնույթի թաքստոցներ, ապահով սենյակներ, անվտանգության պատեր եւ այլ, կարող ենք խոսել, թե ինչ շատ բաներ կարելի անել։ Եվ հիմա այս բանի հուլիսյան դեպքերից հետո նոր մոտեցում որթե գրվեց, որ 5-6 տան կողքը մի պապ թաքստոց սարքվի, որտեղ այդ բնակիչները չփախնեն, չվազեն, չգիտեմ ուր որ չեն կարող պաշտպանվել, այլ այդտեղ թաքնվել։ Այսինքն նույնիսկ փոքր խմբերով կարելի է խելքին զոր տալ, գտնել նոր բան, փորձ ուսումնասիրել եւ այլն եւ այլն։ Բայց ասենք պետական մակարդակով մի հատ վերևից ներքև պետքա գնա։ Ես այդ ժողովրդին որտեղ եմ ապաստանում, ասում եք ինչ զենք էր, որ զենքի դեպքում, որ ուրեմն ինչ պաշտպանական մեխանիզմներ կան, մենք անհատական պաշտպանության մասին ընդհանրապես մոռացել ենք, որտեղ մեր երկրում հիմա չկան հակագազեր, չկան քիմիական, կենսաբանական այլ բաներից պաշտպանվելու բնակչության համար միջոցներ։ Դա շատ թանկ հաճույք է, դրա մասին հաջորդ դասի։ Բայց ապաստարանների հետ կապված այն խնդիրներն են, որոնք պետք է լուծվեն եւ իրավական դաշտով այդ հարցերը դրվում է եւ պետք է արվի։ Երևան քաղաքի հետ կապված։ Սրանից 10 տարի առաջ Համաշխարհային բանկի հետ միասին մշակեցինք Երևան քաղաքի պատասխանման կարգը, ուրեմն ով որտեղ պիտի արվի եւ մյուս կարևոր բանը, որ դուք բոլորդ էլ որպես բնակիչներ կարող եք ասել։ Եղբայր, խնդրում եմ ինձ իրազեկեք, որ դեպքում ես ոնց այսինքն ոտքով պիտի գնամ, մեքենայով պիտի տեղափոխվեմ, 500 մետր հեռավորության վրա ամենաշատը պիտի լինի այդ ապաստարանը, որտեղ ես պիտի պատասխանվեմ իմ ընտանիքով, երեխա, բիձա, պարապ, հաշմանդամ եւ այլ, այս բոլոր բուկետը հաշվի առենք եւ իրազեկենք, որ այդ մարդիկ իմանան, որ դեպքում իրանք ինչ պետք է անեն, ինչ են անում կառավարման մարմինները եւ ասենք նույն ԶԼՄ-ներն էլ լուսաբաներից հասկանան ինչն է կարելի լուսաբանել եւ ինչը ոչ, որովհետեւ այդ նույն Շվեյցարիայի օրինակով քաղաքապաշտպանական տարբեր օբյեկտներ եւ ապաստարաններ կառուցում են գեղեցիկ տնակների, անտառային տնակների տեսքով, այնպիսի արտաքին ձևավորում ու տեսք ունեն, որ ոչ մեկի մտքով չի անցնի, որ դա ապաստարան։ Իսկ մերը ոնց որ ինչ անեց ափաշկարա բոլորս էլ ասում ենք, բոլորս դեպի մետրո, բոլորս էս ինչ կողմ եւ այլ եւ այլ։ Ես ուզում եմ ասել, որ շատ լավ է մեր որպես քաղաքացիական, ես տվյալ դեպքում գյուղացիական հասարակության ներկայացիչ, որ ձայն ենք բարձրացնում, ասում ենք, բայց պետության ներկայացիչը պիտի լինի, որ ասի ինչ են անում, ոնց են անում, վաղը ոնց է արվելու եւ այդ իդրաֆտում դրված բանի վրա այսօր ես գիտեմ, որ միջգերատեսչական հանձնաժողով է ստեղծված, բայց ամեն ինչ ոնց որ կիսատ պռատ մնա, ամեն ինչ չի որ վերջին է հասցվում։ Իսկ մենք կարող է վերջին հասնենք այս ժամանակ, երբ որ մեր ոնց որ ասած ուշ լինի։ Այս կարճ։ Շնորհակալություն
Պարոն Գրիգորյան, պարոն Մարգարյան, լսում եք մեզ։ Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության ՊՕԱԿ-ի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարին եմ դիմում, պարոն Մարգարյան։ Կարծես թե դեռ չի միացել, պարոն։ Սոսը ինձնից չնեղան է, բայց սոսը ինչ մեղք ունի ստեղ։ Որպես Նախորդից մեկը եւ հարցերին պատասխանելու համար ենք նրան հրավիրել, պարոն Գրիգորյան, Տիկին Ադամյան, լսում եք մեզ։ Լսում եմ, բարև ձեզ։ Տիկին Ադամյան, լսեցիք բանախոսներին, լսեցիք պարոն Գրիգորյանին, խնդրեմ Ինչ կուզեի ասել, քաղաքաշինության կոմիտեի գործառույթների մասով կուզեի ասել։ Այն ինչ որ վերապահված է մեր կոմիտեին, հնարավորինս, ինչքան հնարավոր է եղել, անցյալ տարվա ուրեմն կեսերից կոմիտեն նախաձեռնել է այդ նախագծերի, այսպես ասած, նորմատիվ պահանջների ուրեմն մշակման գործընթաց։ Կատարվել են որոշակի ուսումնասիրություններ, եղած փաստաթղթերի, Ռուսաստանի Դաշնությունում գործող փաստաթղթերի եւ ճիշտ ասած որոշում ընդունեցինք, որպեսզի մրցութային կարգով պատվիրենք այդ նորմերը։ Ճիշտ է, դրանց մեծ մասը իհարկե տեղայնացման միջոցով պիտի արվի, այնպես չի որ լրիվ նոր փաստաթուղթ է մշակվում, ամեն դեպքում այն կգործի Հայաստանի Հանրապետությունում։ Նախագծման նորմերը քաղաքացիական ծառայության այդ պաշտպանական կառույցների նախագծման նորմերը այսօր պատվիրված են, ընթացքում են գտնվում եւ ինչքանով որ ես տեղեկացված եմ, արդեն իսկ մոտենում են ավարտին, անցյալ տարվա նոյեմբեր ամսին ենք կնքել մրցութային այդ փաթեթի հետ կապված պայմանագիրը եւ դրան զուգահեռ կոմիտեն նախաձեռնել է նաեւ օրենսդրական եւ ենթաօրենսդրական իրավական ակտերում որոշակի պահանջների նախատեսման ուրեմն գործընթաց, որից կարող եմ նշել, ունենք Հայաստանի Հանրապետության շինարարական նորմեր, հասարակական շենքեր եւ շինություններ, որում կատարվել են լրացուցիչ ուրեմն այսինքն ընդգրկվել են լրացուցիչ պահանջներ քաղաքացիական պաշտպանության պաշտպանական կառույցների մասով, որ փաստաթղթում ենք արել նաև լրացում, արել ենք նախագծման կազմը եւ բովանդակությունը սահմանող ուրեմն քաղաքաշինության նախարարի հրամանում լրացում ենք կատարել, այսօր նախագծման առաջադրանքներով պարտադիր պահանջ է սահմանվել բոլոր նշանակության շենքերի եւ շինությունների համար, ուրեմն ապաստարանների եւ թաքստոցների, այդ թվում ավտոկայանատեղիների ուրեմն պարտադիր պահանջը։ Ճարտարապետահատակագծային առաջադրանքի մասով մեր 596 կառավարության որոշման մեջ փոփոխություն կատարելու վերաբերյալ ամբողջական փաթեթը արդեն իսկ արդար դատի կողմից փորձաքննություն անցած, հիմա ներկայումս գտնվում է ուրեմն կառավարությունում քննարկման փուլում է եւ կարծում եմ, որ առաջիկայում շատ մոտ ժամանակներում մեր նորմերը գործողության մեջ կդրվեն, որոնք կդառնան ավելի մատչելի կիրառելի են մեր նախագծողների համար, այսպես ասեմ, որքանով որ ես եմ տեղեկացված, այնպես չէ, որ ընդհանրապես մեր շենք-շինություններում ուրեմն այդ պահանջները չեն իրականացվել, հատկապես վերջին տարիներին, նորակառույցներին։ Ինչու եմ ասում, որտեղ նորակառույցները իրենք իրենցով համալրված են ավտոկայանատեղիներով, որը մի քիչ հուսադրող է մեզ համար։ Պարզապես պահանջները պիտի դրվեն ոչ միայն ավտոկայանատեղի լինելու, նա պիտի հարմարեցված լինի կամ հարմարեցվող լինի արագ շատ, որպես ապաստարան օգտագործելու համար, ըստ պահանջի, ըստ անհրաժեշտության, այսպես ասեմ։ Ամենակարևոր խնդիրը, որպես ասենք կոմիտեի աշխատակից, օրինակ ես տեսնում եմ մեր բազմաբնակարան այն շենքերում, որոնք կառուցվել են խորհրդային տարիներին։ Ինչու չնայած որ ասեմ ձեզ, այդ տարիներին կառուցված բազմաբնակարան շենքերը մեծ մասամբ հագեցած են նկուղային հատվածով, բայց քանի որ նկուղային հատվածները իրացվել են մի մասի անօրինական ձևով, մի մասը օրինական ձևով եւ այլն,
այդ խնդիրները բազմաբովանդակ են, բազմաբնույթ են, կարծում եմ դրանք պետք է աշխատենք մեր համայնքների հետ եւ մեր տեղական ինքնակառավարման մարմինները մեծ ծավալուն աշխատանք ունեն մեր բնակիչների հետ։ Դա նաեւ բնակիչների գիտակցությունը պիտի լինի եւ պետական մարմինների քաղաքական կամք պետք է դրսևորվի։ Այո, տեղեր կա, որ պետք է բնակիչը, ոնց ասեմ, օրենքի պահանջով կատարի համապատասխան միջոցառումներ, թեկուզ նկուղը մասնավոր է, բայց այնպիսին պիտի դառնա այդ նկուղը, թող օգտագործի, ինչքան հնարավոր է։ Նկուղը, որը օգտագործելի չէ, ասեմ ձեզ, նա շատ շուտ շարքից դուրս է գալիս եւ որպես ապաստարան էլ օգտագործվել չի կարող։ Շահագործեն թող, նույնիսկ ինչ կարող է լինել, ռեստորան կարող է, առևտրի կենտրոն, վարսավիրանոց, չգիտեմ ինչ, բայց այդ նկուղները այսօր հետազնման կարիք ունեն։ Ես կարծում եմ, որպես ոլորտի մասնագետներից մեկը, առաջին հերթին պիտի հետազնություն կատարվի մեր բոլոր նկուղային հատվածները ու հատկապես բազմաբնակարան շենքերի մասին է խոսքը, որոնք իրականացվել են խորհրդային տարիներին, կառուցվել են։ Նորակառույցների մասով այդքան շատ մեծ խնդիր չունենք։ Հիմա կուզեի անդրադառնալ ճիշտ ասած հանրակրթական դպրոցներին։ Հանրակրթական դպրոցների մասով էլ, քանի որ այսօր արդեն իսկ վատ է իհարկե, որ այսօր է, դա քիչ ավելի առաջ պիտի լիներ այդ պահանջը, որպեսզի դպրոցները ապաստարաններով կառուցվեին։ Բայց 2020 թվականին կոմիտեի պատվիրակությամբ իրականացվող հանրակրթական դպրոցները բոլորը անխտիր նախագծվել են արդեն իսկ ապաստարաններով եւ կառուցումը գնում է ապաստարաններով համալրված դպրոցների մասով։ Մեր մարզերում իհարկե կոմիտեի պատվիրակությամբ ես պարզապես տեղեկացված եմ, որ Ասիական զարգացման բանկի միջոցների շնորհիվ այսօր անում է ուրեմն կառուցապատված ծրագրեր շատ արդի նոր մոդեռնիզացված դպրոցների մասով եւ նրանք ապաստարանով համալրված են այդ դպրոցները։ Մենք ինչ վերաբերում է մեր կատարվելիք աշխատանքներին, կարծում եմ առաջնահերթ պետք է ուսումնասիրվեն բոլոր նախագծանախաշվային փաստաթղթերը, եթե դրանք դեռ իրականացման փուլում են, եթե դեռ հնարավոր է հետադարձ 1-2 քայլ անել։ Եթե ոչ, ուրեմն ապա այդ մասերում պետք է մտածել նաև առանձին ապաստարանների, որոշակի բնակավայրերում էլի, դա մոնիտորինգ է պետք անել։ Եվ ոչ միայն պետական կառույցների խնդիրն է սա եւ համայնքային կառույցներն են, տեղական ինքնակառավարման մարմիններն են, բոլորը համատեղ պիտի աշխատենք։ Կարծում եմ, որ արտակարգ իրավիճակների նախարարությունը մեզ պետք է որպես ուղղորդող մարմին լինի այս հարցում։ Քաղաքաշինության կոմիտեն պատրաստական է միշտ համագործակցելու։ Սա է խնդիրը։ Լիլիթ, ոնց որ Սոս Մարգարյանի տեղը մենք Սնգրյանին ենք տեսնում։ Դուք եք տեսնում, ես դեռևս չեմ տեսնում։ Դե ասած են կահանի։ Պարոն Սնգրյան, դուք այստեղ եք։ Լիլիթ ջան, մի հատ ուղղակի լրացում անեմ, էլի, այստեղ Համեցեք, պարոն Երասյան։ ամենամեծ խնդիրը նրանում նա ախր այստեղ բոլորը խոսում են նկուղներից, բայց նկուղը դա դիմակը թանի էլի։ Ինչ դիմակ։ Դες չի։ Նկուղը դա ապաստարան չի։ Հասկանում եք, նկուղը նույնիսկ ավելի վտանգավոր է որոշ դեպքում, քան թե եթե դու դուրս գտնվես։ Նկուղը դա ապաստարան չի։ Ու եկեք դեպի նկուղ մի տարեք այդ հարցը խոսակցությունը, որովհետև նկուղը որ դառնա ապաստարան, այնտեղ պետք է իրականացնել որոշակի գործառույթներ։ Շնորհակալություն, մինչև պարոն Սնգրյանին լսել ենք նաև Երևանի քաղաքի զորահավաքի և քաղաքապաշտպանության բաժնի պետ Արկադի Թեմուրյանին, պարոն Թեմուրյան, համեցեք։ Սեբուկ։ Ձայնդ միացրու։ Բարոյ։ Ձայնը միացրու։ Հիմա լսում ա ձայնս։ Լսում ա։ Պարոն Մկրտչյան։ Լսում ա ձայնս։ Այո։ Բարոյ, հարգելի գործընկերներ,
ես միշտ գերատեսչական հանձնաժողովի մեջ եմ նաև այնի հետ տարբեր գերատեսչություններից ապաստարանների հետ կապված, ասեմ ձեզ, ապաստարանները հաշվառված են ՊԵԿ-ում, բայց ճիշտն ասած մեր այն նախարարությունն էլ ունի հաստատքային թե որտեղ ինչ ապաստարաններ է գտնված, շատ չմանրամասնեմ, հա, մենք ուսումնասիրում ենք ապաստարանները ամբողջ Հայաստանի տարածքում, վերջերս ենք վերադարձել, մարզերը նաև Երևան քաղաքում, ասեմ ապաստարանների վիճակը կան տեղեր լավ են, գիտեք, դա խորհրդային տարիներից է մնացել մեզ, վիճակը շատ վատ է, այնտեղ կան հակագազեր, առաջի բուժօգնության պարագաներ, հա, ամեն ինչ կա, բայց շատ ժամկետն անց են, նաև ասեմ ձեզ օդափոխման համակարգը անգամ կա տեղեր աշխատում է, բայց ֆիլտրները ժամկետն անց են, պետք է փոխարինվի։ Իսկ ինչ վերաբերում է, ասեմ ձեզ, այդ որ ասում եք քաղաքապետարանում, հա, Երևանի քաղաքապետը քաղաքապաշտպանության պետն է, շտաբի պետը Երևան քաղաքային վարչության պետն է, միջոցառումներ իրականացրել են Երևանի քաղաքապետարանում, իմ գլխավորությամբ նաև մեր կոմունալներն են աշխատել, բայց կներեք, դա ոնց որ ասած մեր գործառույթը իրազեկելն է, հա, ծանոթացնել, բոլոր երևի շքամուտքերում դուք տեսել եք, որ կան գրված, կպցրած, թե ով որտեղ է ապաստարան, չէ, եղել է, եկեք ճիշտ ասեմ, ես մի քանի տեղ անցել եմ, նայել եմ, եղել է, հա, իսկ ինչ վերաբերում է, Ես մի քանի անգամ դրա մասին զգուշացրել եմ։ Մեր մոտ գրած է մեր շենքի նկուղը, բայց մեր տեղերում կա, Արմինե ջան, շատ տեղերում կա, բայց հիմնականում դրանք ձևական են, որտեղ կարող եք թաքնվել ձեր շենքի առաջին հարկում, всё։ Ահա։ Նաև մենք կպցրած կա։ Պարոն Գրիգորյան, երևի դուք կասեք, պարոն Սնգրյաններ, պետքա տարանջատենք, հա, ռմբապաստարաններ, գազապաստարաններ եւ հասարակ թաքստոցներ։ Դա մենք պետք է տարանջատենք ու հասկանանք մենք ինչից ենք պաշտպանվում։ Նախ ասեմ ձեզ, մենք Երևան քաղաքում ստեղծել ենք ընդհանուր ազդարարման համակարգը արդեն տեղադրում են, ունենք Երևան քաղաքում ամբողջ տիրույթը ծածկում է, ունենք ազդարարումը լինելու է, իսկ ինչ վերաբերում է, հա, մեր նկուղներում, ասեմ ձեզ, պետք է մեր քաղաքացիները, հա, ինքնակազմակերպեն համատիրությունների հետ մի քանի վարչական շրջաններում, տարբեր տեղերում ինքնակազմակերպվել էին պատերազմի ընթացքում եւ մարդիկ մաքրում են, իհարկե ամեն մեկը պետքա ինքը կազմակերպի, հա, իրանց մուտքով, բանով երևի պարոն Մկրտչյանն էլ կասի, որ անգամ իրենց մոտ էլ մենք մեքենաները ուղարկել ենք, այդ աղբը, կներեք բնակիչներն են բերել, չէ՞, այդ մուտքի թափել իրենց աղբը ներքևը, այդ նկուղում, ով պետքա մաքրի, կներեք, մենք չունենք այդքան աշխատակիցներ, հա, որ բերենք, ասենք, մաքրեք նկուղները, չէ, մեր բնակիչները համատիրության հետ միասին քաղաքապետարանը պատրաստ է, քաղաքապետներ պատրաստ է մեքենաներ տրամադրեն, որպեսզի այդ աղբը, հա, հանեն ու տանեն։ Իսկ մնացած ասեմ ձեզ, երևի ավելի շատ պարոն Սնգրյանը կմանրամասնի միջ գերատեսչական հանձնաժողովը ապաստարանների հետ կապված մեզ ծավալուն աշխատանք է կատարել, նկարներով, տեղերով ֆիքսել ենք որտեղ ինչ է, բայց մեծ ներդրումներ է պետք, որ այդ ապաստարանները նորից հիմնավերանորոգվեն, հա, նորից աշխատեցնենք։ Կներեք շատ մեծ ծավալուն, ասում եմ, աշխատանք են կատարել ու պետք է այն մեծ գումարներ, որ այդ ապաստարանները մենք վերանորոգենք։ Իսկ որ ասում եք նորը ապաստարան կառուցենք, նոր ապաստարանը ինձ թվում է շատ մեծ ծախսերի հետ կապված, եսիմ տենց բաներ է, մենք մի հատ նոր ապաստարան կառուցելով կարանք շատ մի 5-6 հատ վերանորոգենք, հա, հիմնականում ասեմ ձեզ, խորհրդային տարիներից որ մնացել է ապաստարանները, մեր գործարանների, հա, շինությունների նկուղներում է գտնվում, հազիվ ենք անցնում, լցված են աղբով, սիբիլով, ինչ ասեք լցված չեն։ Պետք է դա մի հատ հավաքագրել, որը մենք հիմա կատարում ենք, ներկայացնել այն նախարարին, հա, որոշումները արդեն կայացնենք, կառավարությանը կզեկցի եւ ինձ թվում է միջոցառումներ իրականացնեն դրա վերաբերյալ, շնորհակալություն այսքանը։ Շնորհակալություն, պարոն Թեմուրյան, պարոն Լիլի ջան, եթե թույլ կտաք էլի, եթե թույլ կտաք։ Խնդրում եմ, քանի որ ժամանակի Ես շատ համառոտ եմ ասում, ուղղակի
այնինչ որ մենք խոսում ենք, ըստ էության մենք որպես քաղաքացիներ չունենք չափանիշ եւ որպես պետություն իմ պատկերացմամբ, թե արդյոք պետք է կառուցել նոր ապաստարան եւ ինչքան պետք է կառուցել, կարծում եմ դա կախված է նրանից, թե բնակչության որ տոկոսն ենք մենք պատրաստվում պաշտպանել։ Օրինակ, չգիտեմ, մասնագետները թույլ չեն տա, որ ես սխալվեմ, բայց օրինակ Շվեյցարիայի ռազմավարության մեջ գոյություն ունի այդպիսի ցուցանիշ, թե բնակչության որ տոկոսը դիմակայուն կլինի X վտանգից, ենթադրենք 100%-ից 85%-ը։ Եվ դրանից ելնելով որ որոշվում է, արդյոք պետք է ապաստարան կառուցել, թե ոչ, արդյոք բավարար է եղածը, թե ոչ, արդյոք համապատասխան է եղածը, թե ոչ, արդյոք նկուղը կարող է ծառայել որպես ապաստարան, թե ոչ, կախված նրանից ինչ վտանգներ։ Բայց ես կարող եմ մի բան ասել, որ այս պատերազմի ընթացքում մենք հայտնաբերեցինք մի հանգամանք, որը այդքան հաճելի չի, միգուցե անգամ չարժի բարձրաձայնել, բայց Երևան քաղաքի ոչ բոլոր բնակիչները, անգամ եթե բոլոր նկուղները մաքրված լինեն, մաքրազերծված լինեն եւ ախտահանված լինեն, նրանք կարող են պաշտպանվել։ Այսինքն այդ պոտենցիալը, հայերեն բառն եմ փնտրում ճիշտ, ծավալը, ապաստարանների ինչքանով է համապատասխանում բնակչության թվին։ Կարծում եմ, որ սա ստրատեգիական հարց է, այսինքն սա պետք է պետության մակարդակով այս հարցը դրվի որպես թիրախ, եւ այդ թիրախից ելնելով է, որ մենք կարող ենք որոշել բավարար է քանակը թե ոչ, կամ արդյոք պետք է կառուցել նորը թե ոչ, իսկ եթե կառուցել, ապա ինչպիսին կառուցել, որտեղ շատ ճիշտ եք ասում, իսկ մենք ինչից ենք պաշտպանվում։ Դրա համար ես ամենասկզբում այդ հարցադրում արեցի, հիմա մենք 5-ից 10 կոնե տարիների ընթացքում պատկերացնում ենք ինչ վտանգների առաջ են կանգնած եւ հետեւաբար արդյոք այն ինչ որ մենք ունենք բավարար է, եթե ոչ, ապա ինչ պիտի արվի։ Այսքանը, շնորհակալություն։ Մի քանի վայրկյան էլ ես շատ կարճ։ Ռազմավարական խնդիրների մասին է հիմնականում խոսվում, այսինքն ստրատեգիական։ Ես այս պահին ուզում եմ, որ մենք կենտրոնանանք նաև տակտիկական խնդիրների վրա։ Այսինքն կոնկրետ ինչ ունենք, եւ եթե ենթադրում ենք, որ ասված մի արածը մենք 10 օրվա ընթացքում պիտի հարձակման ենթարկվենք, օրինակ, այս մոդելը վերցնենք, ապա ինչ կարելի է անել։ Այստեղ պարոն Գրիգորյանը շատ հետաքրքիր բան ասեց այդ պայմանագրերի մասին, որ ժամանակին կնքվել են, սեփականատեր է կոչվում, նկուղները սեփականացրած անձինք կամ կազմակերպությունները նրանց հետ։ Միգուցե արժի այս փորձը վերականգնել եւ հասկանալ նախքան ասենք այդ գլոբալ խնդիրներ լուծելը, կենտրոնանալ նաեւ այս հանգամանքի վրա, բնակիչները ասված մի արածը կոնկրետ ռեալ վտանգի դեպքում այսօր կամ մի շաբաթ հետո ինչ պիտի անեն։ Շնորհակալություն, որպես փոքր մոդել դիտարկենք Շենգավիթ վարչական շրջանը, պարոն Մկրտչյան, լսենք ձեզ։ Բարև ձեզ, շատ շնորհակալ եմ։ Նախ կցանկանայի անդրադառնալ համար առաջի խնդիրը, որը որ օրենսդրությամբ է կարգավորվում, պետք է օրենքում փոփոխություններ տեղի ունենան եւ երկրորդը, որ գլոբալ առումով պետք է բոլորս գիտակցենք, ապաստարաններ, թաքստոսներ, ամբողջությամբ խնդիրը հնարավոր կլինի լուծել համատեղ բնակիչների հետ այս պայմանում, որովհետեւ ինչու ենք անընդհատ անդրադառնում նկուղներին։ Հիմա ասեմ, որովհետեւ նկուղները մասնավորեցվել են եւ այժմ միգուցե եւ այն մասը, որը որ հնարավոր է եւ օգտագործել այլ գործունեությամբ ծավալել եւ նաեւ որպես պարզագույն թաքստոց օգտագործել, դրանք եզակի դեպքեր են պարզապես, կարող եմ հստակ ասել, որ երբ որ մարդիկ բնակվում են, երբ որ, չգիտեմ, ամբողջությամբ ապաստարանը վերածվում է հին իրերի, այսպես ասած, կուտակման կամ, չգիտեմ, միտեղ շինախվեր, միտեղ այլ խնդիրեր, դրանք ուղղակիորեն համայնքը ինքն իրենով ոչ մի լծակ չունի այդ ամենը մաքրելու համար առաջինը, բազմաբնակարան շենքերի մասին օրենքով հստակ նշվում է, որ այդ տարածքները իրենց բաժնային սեփականությունն են, եւ եթե անգամ բնակիչները որոշում են, որ իրենց այդ տարածքը պետք է օտարեն մեկ այլ քաղաքացուն, այդտեղ համայնքը ոչ մի գործառույթ չունի, այսինքն անգամ այդ թուղթը, որ պետք է ստորագրվի, ստորագրվում է
բազմաբնական շենքի սեփականատերերի կողմից, կա համատիրության ժողովի կողմից է ստորագրում եւ ուղիղ կադաստր այն գրանցում ունենալու համար։ Այսինքն համայնքը ոչ մի գործառույթ չունի այդտեղ կասեցնելու կամ սահմանափակումներ մտցնելու։ Սա համար առաջինն էր, որ ասում է օրենքի հետ կապված է խնդիրը։ Ես կփորձեմ բանախոսների հարցերին պատասխանել, այնինչը որ մեր մասով է, նախ ասեմ, որ բավականին շատ տեղերում միգուցե կան եղել են տեղեր, որոնք որ բաց են մնացել, չեմ բացառում, բայց գրեթե բոլոր մուտքերում այն փակցված է եղել, թե որտեղ պետք է բնակիչը որպես բարձրագույն թաքստոց, այսինքն կիրառի եւ շատ կարեւոր է ուշադրություն դարձնենք բարձրագույն թաքստոց, թե ապաստարան, դրանք ուղիղ շատ տարբեր բաներ են եւ պետք է ապաստարան, գազապաստարան, դրանք ամբողջությամբ տարբեր բաներ են եւ շատ կարևոր է դրանք տարանջատենք։ Կան շենքեր, որոնք որ ի սկզբանե շենքերը կառուցվել են առանց նկուղների, այսինքն որպես բարձրագույն թաքստոց ընտրվել է առաջի հարկը։ Մեր բանախոսներից հնչեց այսպիսի արտահայտություն, որ չեն գնացել մոտակա մանկապարտեզի նկուղ, գնացել են կամ նշված է եղել մեր որպես բարձրագույն թաքստոց X վայր, նախ պետք է այդ X վայրը որտեղ տեղափոխվում են լինի իրապես անվտանգ, այն պատասխանված լինի, գոնե փակ տարածություն լինի, ապակիներից հեռու լինի կամ բաց տարածքներից հեռու լինի, դրանք անպայման պետք է հաշվի առնեն եւ մանկապարտեզներում պատկերացրեք, եթե այն մանկապարտեզի հաճախման ժամին է տեղի ունենում։ Մենք առաջներ պետք է, համայնքը պետք է իր վրա դրված խնդիրը հետեւյալն է։ Ոչ միայն ապահովել կամ իրազեկել մարդկանց, թե որտեղ պետք է որպես ապաստարան կամ թաքստոց կիրառեն, այլ նաև ապահովեն այդ երեխաների համայնքային ենթակայության տակ գտնվող հողակներում եւ իրականացնեն անվտանգ եւ տարհանում կարող է լինել, այսինքն տարբեր խնդիրների պարագան մեր տիրապետության տակ գտնվող գործառույթներն իրականացնենք։ Շեշտեմ նաև սոցիալական հոլովակների հետ կապված իհարկե բոլոր միջոցները պետք է կիրառեն ըստիս, որպեսզի հնարավորինս լայն տարածում ունենա այս ամենը իրականացնելու, ճիշտ կերպով իրականացնելու, ինչը վերաբերում է քաղաքապետի գործառույթներին, իհարկե որպես պատասխանատու քաղաքապետն է հանդես գալի եւ վարչական շրջանների ղեկավարները, բայց շատ կարևոր է նշեմ, որ հստակ թվերը ամբողջությամբ չեմ կարող ասել, կարող եմ ասել, որ 100-ից ավել նոր շրջակներ է տեղադրվել եւ այսպես ասած ձայնային ծածկույթը ամբողջությամբ այս պահին ապահոված է եւ բազմաթիվ այլ խնդիրներ են տեղի ունեցել, որոնք որ համայնքի օգնությամբ այն կատարվել են։ Ինչ պետք է անել համատիրությունները։ Նախ նշեմ, որ համատիրությունները որևիցե կապ չունեն համայնքի հետ, այսինքն բազմաբնական շենքի կառավարման մարմին են եւ բնակիչներն իրենք են ընտրում տվյալ անձին, ով պետք է կառավարի եւ կարող եմ հստակ ասել համատիրության անգործության հետևանք է նաև այս ամեն ինչը, որովհետև երբ որ տրվել է այդ շենքի կառավարումը, պետք է նաև համատիրության նախագահ հստակ իմանա, որ պետք են այդ տարածքները, նկուղները մասնավորապես լինեն նպատակային նշանակության համար հստակ կարգավիճակում, այսինքն ծանրաբեռնված չլինեն, որպեսզի կարողանան մարդիկ անվտանգ նկուղներ։ Մեր բանախոսներից նաև հնչեցին, որ ինչ պետք է լինի եւ ինչ կա անելիք հետագայում, ասեմ, այն նոր շենքերը, որոնք որ կառուցվում են, թեպետ օրենսդրությամբ սահմանված չի, բայց մենք մեր գործընկերները հստակ բանակցում են եւ նաև բացատրում են մեր նոր շինարարներին, որպեսզի կառուցապատողներին, որպեսզի այն անվտանգ դառնա բնակիչների համար, թե թաքստոցի եւ ապաստարանի համար շենքը անպայման պետք է ունենա նկուղներ
եւ բնավ պարտադիր չէ այն լինի դատարկ, ինչպես նշեցիք, կարող է լինել նաեւ ավտոկայանատեղի, բայց այն հարմարեցված եւ այս պահին նման ոճով կառուցվում են, այդ մեխանիզմը կիրառվում եւ բոլոր նոր շենքերը, որոնք որոշին թույլտվություն են ստանում, մեր բանավոր, այսպես ասած, հորդորով բոլորը համաձայնում են հաշվի առնելով նաեւ այն կարգավիճակը, որ այս ժամանակաշրջանում եւ ուզում եմ հստակ նշել, որ միջև պատերազմը մենք գործառույթներ ենք իրականացրել, այնպես չի, որ պատերազմը սկսեց, նոր սկսեցինք մտածել, թե ինչ պետք է անենք։ Այն խնդիրները գույքագրվել էր ժամանակին ավելի վաղ եւ այն հորդորը, որ մեր կողմից եղավ, ցավոք սրտի մնաց անպատասխան, մենք հորդորեցինք բնակիչներին, որպեսզի մաքրեն իրենց նկուղները եւ ազատ պահեն այն տարածքները իրենց իսկ անվտանգության համար, բայց ցավոք սրտի այն տեղի ունեցավ միայն երբ որ սկսվեց պատերազմը։ Երբ որ սկսվեց պատերազմը, նոր մարդիկ սկսեցին անհանգստանալ, ինչ պետք է անեն, օդային տագնապի դեպքում ինչ պետք է անեն։ Ցավոք սրտի մեր մոտ կա այդ, այսպես ասած, դանակը ոսկորին հասնելու այդ վատ սովորույթը կա։ Բանուկիչան այս դեպքում ներողություն ձեզ ընդհատում եմ, սակայն բնակիչների մեղքայնքան մեջ է դա պետության խնդիրն է եւ պետական մարմինները պետք է իրազեկեն եւ բնակիչներին ներկայացնեն ով ինչ պետք է անի։ Շատ շնորհակալ եմ եւ որպես այսօրվա քննարկման ամփոփում լսենք այն քաղաքացիական պաշտպանության վարչության։ Եթե կարելի է 1 վայրկյան ես ավելացնեմ, ճիշտ եք ասում, շատ հստակ է, մենք պետք է իրազեկենք։ Ես հենց դա էլ ասում եմ, մենք իրազեկել ենք ոչ թե պատերազմից հետո, այլ միշտ պատերազմյան իրավիճակում մենք ներկայացնում ենք բնակիչներին եւ ասեմ, որ մոտ 150 մեծ բեռնատար աղբ է տեղափոխվել նկուղներից եւ համայնքային բյուջեից, էլի ծախսվող։ Այսինքն մարդիկ իրենք ոչ մի գործառույթ չեն իրականացրել իրենց իսկ անվտանգությունն ապահովելու համար։ Ես ասում եմ պետք է նաև համատիրությունների կողմից հստակ արձանագրվի եւ պետք է աշխատանք իրականացվի նաև համատիրությունների կողմից։ Ուղղակիորեն ամբողջությամբ թողնենք համայնքի վրա, կարծում եմ տեղին չէ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սնգրյան, կարծում եմ լսեցիք բանախոսներին, լսում եք մեզ Գրան։ Շնորհակալություն, թույլ տվեք ողջունել սիրելի բանախոսներին, շնորհակալություն հայտնել նման ֆորմատով հանդիպում կազմակերպելու համար։ Ես կցանկանայի շատ հակիրճ ներկայացնեմ այն աշխատանքներին, ինչը որ արդեն արվում են։ Դա եսի նկատի ունեմ քաղաքապաշտպանության մասին օրենքն է եւ բնակչության պատասխանման հայեցակարգը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծն է։ Հայեցակարգում մենք նպատակ ենք դրել վերհանել խնդիրները եւ ներկայացնել դրանց լուծման ուղիները, իսկ օրենքի նոր նախագծով փորձ ենք կատարում ստեղծել համապատասխան օրենսդրական հիմքեր մասնավոր պետություն համայնք հարաբերությունները կանոնակարգելու համար։ Առաջ ընկնելով ասեմ, ես լսեցի մեր բանախոսներին շատ էր հնչում ապաստարան հասկացողությունը։ Կցանկանայի ասել, որ օրենքով հենց ուզում ենք կանոնակարգենք նաև այդ պաշտպանական կառույցների տեսակները, որպեսզի միատեսակ լինի պատկերացում, էլի ճիշտ է նախկին սովետական տարիներից մնացած այդ հասկացողությունները կա, բայց այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետությունում գործող նորմատիվ դաշտում այդ հասկացողությունները բաց են ու շատ դեպքերում կառույցների մեծ մասին ասում են գազապաստարան, նկուղներին ասում են ապաստարան։ Ցանկանայի տեղեկացնել, որ ապաստարանները դրանք են հատուկ կառուցվող ինժեներական նախագծերն են, նախագծերով կառուցվող կառույցներն են, որոնք որ նախատեսված են տվյալ օբյեկտի ռազմավարական նշանակությունից ելնելով հակառակորդի հավանական բոլոր խոցող միջոցներից այնտեղ գտնվող մարդկանց անվտանգությունը ապահովելու համար։ Այսինքն ասածիցս կարելի է ենթադրել, որ ապաստարանները դրանք հատուկ կառույցներ են, որոնք որ նախատեսված են հենց հակառակորդի կողմից թիրախ հանդիսացող օբյեկտների համար, իսկ բնակչության լայն շրջանակի համար օգտագործվում են հակաճառագայթային թաքստոցները եւ պարզագույն թաքստոցները։ Որպեսզի էլի միատեսակ լինի պատկերացումը, որտեղ են կառուցելու հակաճառագայթային թաքստոցներ, օրենքում մենք գրել ենք, որ շտաբ պաշտպանական միջոցառումների գոտում միայն պետք է նախատեսել ատոմակայանի հակաճառագայթային թաքստոց եւ դրանից ելնելով կարելի է ենթադրել, եթե տարածքում չկան ռազմավարական նշանակության օբյեկտներ, տվյալ տարածքի բնակչության համար կառուցվել են պարզագույն թաքստոցները։
Բայց ի տարբերություն հնից եկած փորձի, մենք փորձ ենք կատարում հենց պարզագույն թաքստոցիներ տանք որոշակի չափանիշներ, որը հնարավորություն կտա պաշտպանվածության մակարդակը այնտեղ գտնվող մարդկանց հնարավորինս բարձրացնել։ Բայց ինչպես արդեն հնչեց մեր բանախոսների կողմից, տվյալ տարածքում կամ տվյալ շինությունում ինչ տիպի կառույց պետք է կառուցել, դա որոշակի, ոնց ասեմ, վերլուծությունների, ուսումնասիրությունների կարիք ունի։ Եթե տարածքին կողմ մերձակայքում կան քիմիական վտանգավոր օբյեկտներ, հրդեհապայթյունավտանգ օբյեկտներ կամ օբյեկտներ, որոնք որ կարան առաջացնեն երկրորդային խոցման օջախներ մեծ, դրանք կարող լինեն բենզալցակային, տարբեր օբյեկտներ։ Այդ կառույցների համար արդեն տվյալ տարածքում առաջացող հարվածային ալիքից եւ արգասիքներից ելնելով որոշակի պահանջներ պետք է ներկայացնել հենց այդ պարզագույն թաքստոցներին։ Ինչպես ասեց մեր քաղաքաշինության նախարարության ներկայացուցիչը, արդեն այդ շինարարական նորմերը գտնվում են մշակման փուլում եւ հուսանք, որ այս ամսվա ընթացքում դրա ոնց որ ասած առաջին խմբագրությունը հասանելի կլինի հանրությանը եւ մարդիկ կարողանան ծանոթանալ, կարծիքներ հայտնեն դրա վերաբերյալ։ Եվ մյուս ամենակարևոր գործոնը, որը որ ավելի շատ կախված է իրազեկման հետ, ցանկանայի ձեզ տեղեկացնել, որ կա կառավարության 46-ն 2016 թվականի որոշումը պետական կառավարման մարմինների, տեղական ինքնակառավարման մարմինների կազմակերպությունների պատրաստման եւ բնակչության ուսումնման կարգը հաստատելու մասին։ Սակայն չնայած կառավարության որոշմամբ արդեն սահմանված են ինչ միջոցառումներ պետք է արվի, ինչ քանակով եւ որտեղ, դրանց արդյունքները թողնում են ցանկալ ավելին, քանի որ անձնական շփումների ժամանակ կարելի է ենթադրել, որ մարդիկ հետաքրքրվում են այդ խնդրելով ինչ-որ շատ կարճ ժամանակահատված, նկատմամբ վտանգավոր ժամանակահատված, ու շատ կարճ ժամանակահատված հետո մոռանում են այդ խնդիրների մասին, դա մնում է հետագա ուսումնասիրության կամ հետագա հետաքրքրությունների շրջանակ։ Այս առումով երևի թե ավելի մեծ անելիքներ ունի եւ արտակարգ իրավիճակների նախարարությունը եւ տեղական ինքնակառավարման մարմինները, քանի որ եթե առաջի դեպքում գործ ունեն քաղաքաշինական պլանավորման փաստաթղթերի հետ, ամեն դեպքում մարդը, ոնց ասեմ, օրվա տարբեր ժամերին տարբեր տեղեր է գտնվում եւ ճիշտ է, եթե մենք նույնիսկ իր աշխատավայրում եւ իր տան համար նախատեսենք որոշակի կառույցներ, չի կարելի ենթադրել, որ այդ մարդը չի գտնվի այլ վայրում եւ այդ տարածքում գտնվելով ինքը պետք է արագ կողմնորոշվի ու գնահատի իր անվտանգությունը ապահովելու ուղիների եւ կառույցների հետ։ Այս նկատառումներից ելնելով իմ կարծիքով այս этаպում, որը որ մեծ ներդրումներ չի պահանջում, ուղղակի պետք են մարդկային ռեսուրսներ կամավորներ, կարելի է այս աշխատանքների վրա լուրջ ուշադրություն դարձնել եւ ունենալ նորմալ արդյունքներ։ Հիմնականում սա ինչը կցանկանայի տեղեկացնել մեր բանախոսներին։ Եթե կան հարցեր, խնդրեմ։ Չգիտեմ, մեր բանախոսները ունեն հարցեր պարոն Սնգրյանին։ Ուղղակի հիշեցում պարոն Սնգրյան, հիշում եք չէ, որ պայմանավորվել ենք, որ նախարարի մոտ հասարակական խորհրդի նիստ պետք է հավաքվի եւ մենք այս հարցերը քննարկենք։ Այո։ Շնորհակալ։ Առաջիկա նիստը հենց լինի, ինձ թվում է կդնեն այս հարցերը։ Եվ մեկ ճշտող հարցել, այ պարոն Սնգրյանը խոսեց պարզագույն թաքստոցների հանդեպ որոշակի չափանիշների սահմանման մասին, կուզեի ճշտել Տիկին Ադամյանից, արդյոք դուք երկխոսության մեջ եք այդ գերատեսչությունները, այ նկատի ունեմ, թե ինչպիսի պահանջներ դրանք պետք է լինեն եւ այդ տարբերակումը պարզագույն թաքստոցների Տիկին Ադամյան ձեր կողմից նշված այդ նորմատիվային չափանիշների մեջ ներգրաված են եղել։ Ասեմ ձեզ, որ մեր նախագծողները հիմա որ աշխատում են նորմատիվ փաստաթղթի վրա, հա, մենք իրենց հետ քննարկել ենք այդ խնդիրը եւ այդ նորմատիվ փաստաթղթի պահանջների շրջանակներում անպայման այդ դասակարգումը նախատեսվում է։ Այնտեղ եւ կլինեն պարզագույն թաքստոց, այսպես ասած, այդ անվանումով, հա, ապաստարաններ եւ գազ ապաստարաններ եւ հակաճառագայթային այդ ուղղությամբ ապաստարաններ, առանձին ներկառուցված եւ այլն։ Այնպես որ նախագծողներն են որոշում այսօր եւ դրանք անպայման համապատասխան հիմնավորումներով կներկայացվեն փաստաթղթի շրջանակներում։
Դա արդեն մոտեցումները Երևան էլի նախագծման փուլում, թե ինչպիսի ապաստարանի կարիք ունի որ բնակավայրը, որ հատվածը, որ շինությունը եւ այլն։ Շատ գործոններ կան, որոնց համակցված վերլուծությամբ պիտի որոշվի ինչ ապաստարան պիտի կառուցվի։ Սա է խնդիրը։ Ինչ վերաբերում է դասակարգմանը, դա ամբողջը նախագծողի կողմից հիմա ուսումնասիրվել է եւ ներառվել փաստաթղթի մեջ։ Կարելի է մի հարց, եթե կա թույլ կտակ ջան։ Նույն գերատեսչություններին եմ ուզում հարցս ուղղեմ, թե այնի ձեր ձայնը լավ չի լսվում։ Առաջ ինֆորմատիվ տոպիկների չանենք ճանապարհով Ինգա ջան, ձեր վիդեոն անջատեք, ձայնը կտրվում է։ Իրականում ասում եմ, որ ավելի հետ է նկուները կամ եղած հարմարեցնի։ Ունի 10 մետրոնաց կտակ և 24 հոգի։ Լսվում է, կներեք, կտրվեց մի պահ։ Ուզում հարցնեմ, եթե լսվում է։ Հիմա լսվում է։ Հա, եթե հիմա պարզվի, որ մեր շենքի, ասենք, նկուղը կարա ապաստարանը, ասենք, մաքրեցինք մենք բնակիչներով, այդ 10 մետրի վրա 24 հոգով պիտի տեղավորվենք։ Okay, 3 հոգին կամ 4 հոգին թող տեղավորվի, բայց այդ ապաստան նկուղը ինչ միջոցներով եւ ոնց պետքա դառնա պարզագույն թաքստոց, որը պետքա նախ, եթե ես ճիշտ եմ պատկերացնում հիմա այդ փորձից վրա հիմնվելով, պետքա ունենա առնվազն լավ օտափոխության համակարգ եւ երկրորդ մուտք։ Շենքը չի նախատեսում այդ նկուղը երկու մուտք ունենալու։ Ով պետքա վերցնի իր վրա, որպեսզի արագ, այսինքն ամենահնարավոր ձևերով այս մուտքերը դարձնելու, այս նկուղները դարձնելու թաքստոցներ։ Ուզում ասեմ, ձեր չափանիշները երբ որ ֆիքսեք, իհարկե, չէ, ֆիքսելու եք, որ պետք է ունենա երկրորդ մուտք եւ օդափոխություն։ Հիմա եթե կարելի է պատասխան։ Մանուկյան ձեր դասա չի լսվում։ Տիկին Ադաման, համեցեք։ Եթե կարելի է, հա, պատասխանեմ այդ հարցին։ Նախ խնդիրը վերաբերում է ուրեմն գոյություն ունեցող շենքին, հա, որտեղ արդեն իսկ հնարավոր եմ համարում որոշակի կոնստրուկտիվ փոփոխություններ, լուծում ծավալահատակագծային, թեկուզ եւ դա նկուղ է, եւ այնտեղ հստակ բոլոր նկուղները, որոնք տեղակայված են այսօր արդեն իսկ խորհրդային տարիներից ուրեմն կառուցված շինություններում, բոլորը առաջնահերթ պիտի ենթարկվեն տեխնիկական վիճակի հետազոտության։ Առանց որի որևէ գործողություն միջոցառում այդտեղ ներդնել եւ մտածել, որ մենք կարողանանք որևէ բան անել, դա հնարավոր չի պարզապես։ Հիմա տեխնիկական ասեմ, դրա հետ կապված ինչ ենք անում։ Կոմիտեն նախաձեռնել է մեկ այլ գործընթաց, որը սերտորեն փոխկապակցված է եւ այս անվտանգության հետ ապաստարան, թաքստոց եւ այլն, եւ սեյսմիկայի հետ է կապված, դա մեր շենք շինությունների անձնագրավորման գործընթացն է։ Կարգը մշակվել է առաջնային sense նախագիծը, այսօր գտնվում է արդեն շահագրգիռ մարմիններից հետո ուղարկել են կարգավիճակության նախարարություն։ Մենք պետք է կարողանանք մեր բնակիչների հետ աշխատել։ Չեմ կարող ասել ինչ ձևաչափով պիտի կարողանանք գիտակցության վրա ազդել մարդկանց, հա։ Դրա համար եմ ասում, առաջնահերթ խնդիրը արտակարգ իրավիճակներ, համայնքներ, տեղական ինքնակառավարման մարմիններ, նաև տեսչական մարմինը քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության եւ մնացած բոլոր պետական մարմինները։ Պետք է աշխատել բնակիչների հետ։ Ուրեմն, եթե մենք ուզում ենք ապրել անվտանգ շենք շինություններում, որոնք պիտի համալրված լինեն, թաքստոց ասեմ, թե ապաստարան ասեմ, դրա անունը եւ այլն, հա, պիտի իր մասնակցությունը բացի պետությունը
բնակիչը պիտի գիտակցի, որ իր սեփական տարածքում, որը մասնավորեցված է, ներդրումների խնդիր ունի, նաև ինքը բնակիչը։ Այսինքն, եթե պիտի մտածենք, որ ներդրումները ուրեմն պիտի լինեն պետական ամբողջությամբ, դա հնարավոր չի։ Իսկ եթե պիտի բաժանենք, բաշխենք, այսպես ասեմ, այդ խնդիրները մի քանի ուղղություններով, որտեղ առաջին խնդիրը ես կարծում եմ, որ դա մեր քաղաքացիների գիտակցությունն է, որ ամեն մարդ ինքը պիտի կարողանա գիտակցել, որ իրեն պետք է ապահով անվտանգ միջավայր։ Երկրորդը դա մեր պետության քաղաքական կամքն է, եւ երրորդը մնացած արդեն համայնքային նշանակության բոլոր մարմինները, որոնք պիտի այս ծրագրերը, որոնք կարծում եմ պիտի մշակվեն արտակարգ իրավիճակների նախարարության կողմից, կյանքի կոչեն։ Սա է խնդիրը։ Մնացածի մասով այնց շատ առաջնահերթ եւ շատ կարճաժամկետ ծրագրերի մասով որևէ բան ճիշտ ասած ասել չեմ կարող։ Առաջնահերթ մշտադիտարկում շենք շինությունների ուրեմն բոլորի այն գոյություն ունեցող մասը հատկապես բազմաբնակարան շենքերի տեխնիկական վիճակի ուսումնասիրություններ եւ դրանից հետո արդեն գործողությունների ծրագիր։ Սա է։ Շնորհակալություն Տիկին Ադամյան, պարզապես ձեր թվարկած հերթականությունը կարծես թե փոխենք եւ առաջին պարտավորությունը ոչ թե բնակիչների գիտակցության, այլ պետության վրա դնենք, եթե դեմ չեք, ուզում եմ շնորհակալություն հայտնել քննարկման բոլոր մասնակիցներին, ցավոք մեր ժամանակը վաղուց ավարտվեց, սակայն մենք խոստանում ենք այս թեմային դարձել անդրադառնալ եւ անգամ հաղորդաշար նվիրել։ Հիշեցնեմ, որ Մեդիակենտրոնի առցանց եթերում պետական կառույցների ներկայացուցիչները եւ մասնագետները քննարկեցին Երևանում եւ հանրապետության մյուս բնակավայրերում քաղաքացիական բնակչության պաշտպանության, մասնավորապես թաքստոցներին եւ ապաստարաններին վերաբերող հիմնախնդիրները եւ դրանց լուծման ճանապարհները բացերը շատ են, սակայն չափազանց հրատապ է դրանք լուծելը։ Մենք այս թեմային դարձյալ կանդրադառնանք, շնորհակալություն հարգելի բանախոսներին, հիշեցնեմ, որ այսօրվա քննարկմանը մասնակցում էին Քաղաքաշինության կոմիտեի շինարարության եւ գիտատեխնիկական վարչության պետ Ռուզաննա Ադամյանը, քաղաքացիական քաղաքացիական պաշտպանության վարչության պետ Էդա Սնգրյան, Շենգավիթ վարչական շրջանի ղեկավար Ռազմիկ Մկրտչյան, արտակարգ իրավիճակների գեներալ-մայոր Տավուշի Վարչական Նիկոլայ Գրիգորյանը, Երևան քաղաքի զորահավաքի եւ պաշտպանության բաժնի պետ Արկադի Թեմուրյանը, ճարտարապետ Ստեփան Եղիազարյանը, Պահապան Հոգաբարձությունների խորհրդի անդամ Վիգեն Շիրվանյանը, Պահապան հիմնադրամի գործադիր տնօրեն Ինգա Մանուկյանը, ճարտարապետ Ալեքսանդր Դանելյանը, բարեգործական հիմնադրամից Արմինե Պետրոսյանը, Դիմակայուն համայնքների քաղաքացիական նախաձեռնությունից Մարիա Հովումյանը, ճարտարապետ Աննա Խաչատրյանը, հեղինակ Անահիտ Մինասյանը, գիտությունների տեխնացու Արամ Գաբրիելյանը, Խարույի քաղաքական կազմակերպության Բարսուն գիտակրթական ռազմավարական ՀԿ-ի անդամ Աննա Բալյանը, Բրյուսելի պետհամալսարանի ֆիզիկական, կուլտուրայի եւ քաղաքացիական պաշտպանության ամբիոնի վարիչ, Երևանի ավականու անդամ Էրնեստ Ավանեսովը եւ Երևանի ավականու անդամ Պավել Սարգսյանը եւս մեկ անգամ շնորհակալություն հետաքրքիր եւ կարծում եմ օգտակար քննարկման համար, թեմային կանդրադառնանք, ապահով եղեք։